Բարի երեկո, հանրային քաղաքական փորձագիտական մեդիա շրջանակների ուշադրության կենտրոնում այսօրին բնականաբար այն տեղեկություններն են, որ ստացվում են Ղարաբաղ-ադրբեջանական սահմանից։ Սահմանին լարված իրավիճակ է, կրակոցներ, դիվերսիոն գործողություններ, կորուստներ, զոհեր, երկու կողմերից էլ իհարկե ադրբեջանական կողմից անհամեմատ շատ։ Մի խոսքով, լարված վիճակ որոշ գնահատականներով նախապատերազմական։ Ընդ որում հակամարտությունը շարունակվում է և սահմանային ճակատային գծում, և տեղեկատվական, քարոշչական և վիրտուալ հարթությունների մեջ։ Սա երկրի հարցի ծրագիրն է, ես այսօր զրուցելու եմ Armen Press լրատվական գործակալության տնօրեն Արամ Անանյանի և Հայոց բանակի պայեստազորի սպա կապիտան Արթուր Եղիազարյանի հետ։ Բարի երեկո, պարոնակ։ Նախընթաց օրերին մենք տարբեր ձևաչափերով անդրադարձել ենք և հավանաբար էլի պիտի անդրադառնանք այս միջադեպերին, ստեղծված վիճակներին, վիճակին, պատճառներին, հետևանքներին, հնարավոր զարգացումներին և այլն։ Հիմա հրավիրելով ձեզ, փորձեցինք մի փոքր այլ դիտարկյունից նայել և սահմանային միջադեպեր, և այդ հակամարտությունը վիրտուալ տարածքում, տեղեկատվական միջոցներում, քարոշչական հնարքներում և այլն, և այլն։ Ինչ ցույց տվեցին, առաջինը ձեզ դիմեմ, ինչ ցույց տվեցին նախընթաց օրերի այս բախումները, նաև այն, որ հակառակորդ կողմից կորուստները անհամեմատ, չգիտեմ քանի պատիկ, անհամեմատ ավելի մեծ էին։ Իհարկե, այս միջադեպերը ցույց տվեցին, որ հայկական կողմը միանշանակ ավելի պատրաստ է, քան ադրբեջանական կողմը, անկախ նրանից, որ տեղեկատվական դաշտում պարբերաբար տեսնում ենք ադրբեջանցիների իրենց պատրաստության մասին հաղորդումները, բայց իրականությունը լրիվ այլ բան ցույց տվեց։ Իհարկե, սա առիթ չի տալիս մեզ, որ մենք շատ ոգևորվենք ու համարենք, որ մենք անխոցելի ենք, հակառակը, պետք է ավելի զգոնությունը մեծացնել, բայց միանշանակ սա ինդիկատոր էր նաև հետագայի համար, որտեղ եթե սպասում ենք ավելի մեծ մասշտաբի ռազմական գործողությունների, ամեն դեպքում սա ինչ-որ բան ցույց տվեց եւ բանակի պատրաստվածության եւ նաեւ հասարակությունների երկու հանրապետությունների բնակչության վերաբերմունք այս ամենին։ Այսինքն կարող ենք վստահաբար ասել, որ մարտունակությամբ ադրբեջանական բանակը այս փուլում գոնե զիջում է հայկական բանակի պատրաստվածությանը և տարիներ շարունակ ադրբեջանի կողմից հնչող այն պնդումները, հայտարարությունները, թե իրենք զինվել են, չգիտեմ, զարգացել են և այլն, և այլն, այս ամենը իրականության մեջ չափածուցվեց։ Այո, Ադրբեջանը միանշանակ բավականին հաջող զինվել է եւ զինվում է, բայց պատերազմում չեն հաղթում միայն մեկ ավել տեխնիկա ունենալով, պատերազմը լրիվ այլ տրամաբանություն է եւ հաղթում են հոգեպես ուժեղները։ Գարեգին նշել է լավ մոտեցումներ, ահավարությունը տեսնում, այսինքն պատերազմի սկզբում ով ինչպես է պատրաստ հոգեբանորեն, մակյանքը ցույց տվեց, որ մենք ավելի ուժեղ ենք ամեն դեպքում, չնայած պետք է էլ ավելի մեծացնել։ Ես դա պարզ տրամաբանություն կա, ադրբեջանցի զինվորը ես ենթադրում եմ ինքը իր տուն իր հետևում է, նա պատրաստ չի էլ լինելու այդ աստիճանի, ինչպես իսկ մենք գիտենք, որ մեր հետևում մեր տունն է, այսինքն մենք հետ գնալու տեղ չունենք, ինքն էլ առաջ գնալու առանձնապես մեծ ցանկություն չունի, ենթադրում եմ, որ առանցքը սա է։ Իսկ նախահարձակ լինելով ադրբեջանական բանակը չկարողացավ կատարել իր առջև դրված խնդիրները և նորանշանակ նախարարն էլ ցախողվեց և… Այո, իրենց քայլը արկածող խնդրություն էր, դնեմ մի կողմ, ասենք, թե քաղաքական ինչ, ում շահերի ներես ամեն ինչը ձեռնտու, որտեղից է գալիս, բայց ամեն դեպքում քայլը արկածող խնդրություն էր իրենց կողմից և իրենք պատասխանը ստացան դրա համար։ Եվ կարծում եմ, որ ինչքան էլ հիմա թեկուս քարոշական դաշտում նայենք իրանք հոխորտան, չգիտեմ, սխալ ինֆորմացիա մատուցեն, բայց իրանք հետևություն կանեն այս ամենից, որ իրենք պատրաստ չեն իրականում, որտեղ դուք նայեք նաև հասարակության դիրքորոշումը վերաբերենք, ընդամենը մի փոքրիկ միջադեպ, փոքրիկ ասում եմ, իհարկե փոքրիկ չէ, որտեղ մենք էլ ունենք կորուստներ, այդ 5 զինվորը հաստատ ամբողջ ադրբեջանական բանակին արժի, բայց ամեն դեպքում սա դեռ այն լայնամասշտաբ ռազմական գործողություն չէր և սրա արձագանքը մենք տեսնում ենք 20 տարվա մեջ ադրբեջանցիները կարճ շրջանի մեջ այդքան զոհ չէին տվել և արդեն իրենց մոտ ինչ վիճակ էր սկսել, եթե այդ քանակ ավելի մեծ էր, միգուցե այնտեղ լրիվ այլ վիճակ առաջանա, այստեղ իրենց արկածախնդրությունը ինչի մեջ է, իրենք կարող է փորձում էին վերջին մեր, ասենք, օրինակ Նախիջևանյան դեպքերին եւ այլն հակակշիռ ինչ-որ վիճակ ստեղծեն եւ ինչ-որ քայլ անեն, սա պարզունակ, այսպես դիվերսիոն գործողություն չէր, եթե հաջողվի իրանք հաստատ տարածք էին փորձելու վերցնել, ասենք ինչ-որ պոստեր
դիրքեր եւ ամրանային այդտեղ իրանց քայլը սրան էր ուղված բայց ամեն դեպքում իրենք ծախողվեցին Ձեր խոսքի մեջ երկու անգամ հիշատակեցիք տեղեկատվական հարթությունը տեղեկատվական դաշտը հիմա լրատվական դա է հա մյուս կողմն էլ դա է եւ հիմա լրատվական գործակալության տնօրենին հարցնեմ թե տեղեկատվական դաշտում ինչ կար հակամարտությունը ինչ ընթացք ունեցավ ինչպես արձագանքեցինք մենք ինչպես արձագանքեց ադրբեջանական կողմը օպերատիվությամբ եւ պրոֆեսիոնալությամբ այն որ ադրբեջանը միշտ փորձել է գլխի վայր ներկայացնել իրականությունը եւ շեղել հանրության ուշադրությունը կարևոր խնդիրներից շեղել միջազգային հանրության ուշադրությունը եւ փորձել ամեն ինչ ներկայացնել ոդքերը վերև գլուխը ներքև նորություն չի եւ նորություն չէր նաեւ որ այս միջադեպերից հետո նույնը պիտի աներ ադրբեջանը եւ փորձել տարփողեր իր գործողությունների արդարացված լինելը եւ մեղքը բարձր հայության վրա, հայկական զինված ուժերի վրա ներկայացներ ամեն ինչ ծուր հայելիների թակավորությունում, այն ամենին ինչ իրենք սովոր են, ինչին իրենք սովորեցրել են իրենց հանրությանը։ Մենք անցած օրերի ընթացքում տեսանք, որ ադրբեջանցի լրագրողները, լրատվամիջոցների ղեկավարները անգամ բացահայտ սուտ հրապարակելուց չեն խորշում, անգամ հայոկտատերեր հնարելուց ինչ-որ թվեր վերագրելուց, հեքիաթներ հորինելուց և տիրաժավորելուց չեն խոշում։ Սակայն այս դեպքում հակազդեցությունը շատ ավելին եղավ, քան իրանք կարող ակնկալեին, որովհետև հնարավոր չի ճշմարտությունը պարկում պահել եւ այդ ճշմարտությունը դուրս է գալիս։ Համացանցի դարում, 21-րդ դարում, երբ որ տեղեկատվության վերահսկողության մեխանիզմները նախկինը չեն, ինչպես 20 տարի առաջ, 10 տարի առաջ, անգամ 5 տարի առաջ հնարավոր չի ապատեղեկացնել, հնարավոր չի շեղել։ Երևույթը մի բան դատեմ, մինչև մեր հակազդեցությանը անցնելը դեռ իրենց մոտարապես ներկայացրիք, հա, իրենց գործելաոճը, իրենց ձեռագիրը, թե ինչպես են աշխատել։ Այս անգամ այդ ձեռագիրը սկսվեց եւ շարունակվեց մինչև այս փուլում, թե ինչ որ որոշակի, այսպես փոփոխությունների ենթարկվեց առաջորդանից մինչև դրան եմ փորձում գամ, որ երևի մեր քարոզիչները ադրբեջանցի չեն հասկացել, որ իրականությունը այլևս այլ է։ Այսինքն շատ արագ տեղեկատվությունը դառնում է բոլորի սեփականությունը եւ շատ արագ այդ դիմակները պատրվեցին։ Տեղեկատվական այդ արշավը, որ իրենք ձեռնարկել էին, ձախողվեց ի սկզբանե, որովհետեւ նախ հայկական լրատվամիջոցներ ունեն կայուն իմունիտետ, արդեն նման տեղեկատվական հոսքերի վերաբերյալ ի պատիվ մեր բազմաթիվ գործընկերների պիտի նշեմ, որ շատերը սպասում էին հավաստիության եւ փորձում էին զոհ չգնալ օպերատիվությանը։ Իհարկե եղան դեպքեր, երբ մի քանի կլիկ ավել, հա, ունենալու մոլուցքը կամ թույլ պատրաստվածությունը լրագրողի կամ տերմինաբանության, բանակային տերմինաբանության չիմացությունը ինչ որ փոքր սահմանափակ խնդիրներ ստեղծեցին, բայց թե փոխադարձ կոմունիկացիան հայ լրատվամիջոցների իրար մեջ, թե արագ իրար տեղեկացնելու սխալ այդ բաստողումները շտկելուն ուղված մյուսների ջանքերը բերեցին նրան, որ այս անգամ ադրբեջանցիները չկարողացան հայկական լրատվական դաշտում տարածեն այն սուտը, որը փորձում էին անեն։ Իդեպ ոչ միայն զենք գնելով են զբաղված եղել ադրբեջանցիները, այլև կեղծ հայկական լրատվամիջոցներ ստեղծելով, այլև տեղեկատվության այնպիսի աղբյուրներ ստեղծելով, որ իրենց կարծես պիտի գայի դրան ու հարցնեի, թե այս անգամ, ու նկատ ունենալով նաև արկա այս ամբողջ տեղեկատվական հնարավորությունները նոր արդեն, ինչ փորձեցին ձեռնարկել եւ ինչ արձագանք ունեցան։ Փորձը պարզ է, ասենք, դա պատերազմական քարոշության հիմնական գործիքակազմն էին փորձում օգտագործել, բարդել իրավիճակի սրման պատասխանատվությունը հայկական կողմի վրա, թաքցնել զոհերի իրական քանակը, որ կար ադրբեջանական բանակում, թաքցնել են իրական կորուստները, որտեղ կա, որ կար, թաքցնել բարոյահոգեբանական այն ճնշված մթնոլորտը, որում այսօր Ադրբեջանն է եւ ադրբեջանական զինված ուժերը, որտեղ գործընկերս շատ ճիշտ ասեց, որ ադրբեջանցիները առաջ գնալու մոտիվացիաներ չունեն, այսինքն շատ դժվար է այդ հասարակությանը, որը պատրաստ չի պատերազմի եւ գիտակցում է հոգու խորքում, որ այդ ամեն ինչը ճիշտ չի, համոզել հակառակի մեջ։ Եվ այս առումով իրանց բոլոր տեղեկատվական արտանետումները մեր մոտ տեղ չգտան։
ի տարբերություն նրան, որ հայկական լրատվամիջոցների տարածաստեղեկությունը շատ ավելի մեծ տեղ ու ռեզոնանս էր ունենում ադրբեջանական մամուլում, ինչը երևի իրանց էլ զարմացրեց, որտեղ նախկինում իրենք դրան սովոր չէին, որ կարող է լինի նման որակյալ հակազդեցություն, և կարող են այդ ստերը շատ արագ պայթել։ Ինչով դա բացատրվել, որ բացատրվեց օբյեկտիվ իրականությամբ, իրականում, որտեղ երբ որ դու ունես տասնյակ զոհեր, դրանք թաքցնել հնարավոր չի, սոցիալական մեդիաների դարում, ինտերնետ լրատվության զարգացման դարում, երբ որ պետությունը նաև հենց Ադրբեջանում բազմաթիվ էլեկտրոնային լրատվամիջոցների նկատմամբ վերահսկողություն չունի ըստ էության։ Չնայած ադրբեջանական մեդիաները և ադրբեջանի մամուլին տրվող գնահատականները միջազգային լրատվական և ժուրնալիստական կառույցների կողմից խիստ բացասական են և պարզա, որ մենք գործ ունենք մի հարևանի հետ, որտեղ չկա, որը չունի ազատ մամուլ, որը չունի ազատ լրատվամիջոցներ, որտեղ խիստ կարգավորվում, խիստ լիմիտավորվում և նորմավորվում է ինֆորմացիան։ Սակայն այս պարագայում անգամ իրանք չկարողացան օբյեկտիվ իրականությունը շուրջ տալ, որովհետև երբ որ Բաքու կամ Ադրբեջանի այլ քաղաքներ գնում են դիակներ, գնում են դագաղներ զոհված, ոչնչացված դիվերսանտներով, դա արդեն որևէ մեկից հնարավոր չի թաքցնել, և եթե հետևենք ադրբեջանական բանակի լրատվական ծառայության կոմունիկացիային, հենց այդպես էլ եղավ, շոկ, լռություն և հետո քիչ-քիչ այդ կորուստները խոստովանելու քայլերը, եթե հիշենք, նախկինում նրանք ընդհանրապես չէին խոսում իրանց կորուստներից, ու ասենք ցանկացած դիվերսիոն գործողությունից օրեր անց տասնյակ զինվորներ ընդեղ կամ մնում էին բետոնի, ասենք ընկած պատի տակ կամ ասենք փոքր մեքենայի մեջ շատ ավելի շատ զինվորականներ բախվում էին ինչ-որ արգելքի կամ ինչ-որ մեկը գետներ ընկնում ու այդպես չէր հայտնաբերում, բայց այս դեպքում իրանք ուղղակի այդ չկարողացան թաքցնել և հետևանքում ունեցան են ինչ ունեն այս պահի դրությամբ։ Մենք ինչ ենք նկատում, որ վերջի շրջանում բան ընթերցողների թիվը Ադրբեջանից հայկական լրատվամիջոցների գնալով աճում է, ինչը վկայում այն մասին, որ այդ հասարակությունը սկսում է չվստահել իր իսկ լրատվական աղբյուրներին, և ու իրանց սոցիալական մեդիայի հետ քննարկումներն էլ կան, որ ադրբեջանական լրատվամիջոցները միտումնավոր ապատեղեկացնում են հանրությանը։ Այդ հարցում հայկական կայքերում շատ էին ադրբեջանցի ընթերցողներ։ Մեր գործակալության կայքի օրինակով կարող եմ ասել, որ ասենք նորմայից տասնյակ անգամ ավել ադրբեջանցի ընթերցողներ էին, որոնց հետաքրքրում էր հենց այն տեղեկատվությունը, որ իրենց մոտ հնարավոր չէր գտնել։ Միգուցե նույն պատկերն էլ հակառակների, ասենք ադրբեջանական, այդ հարցին ես չեմ կարողանա պատասխանել, որտեղ այդ տեղեկությունները ուղղակի չունեմ, հավանաբար հետաքրքրությունը նույնպես մեծ է, որտեղ մենք ապրում ենք տեղեկատվության գերհասանելիության դարում, երբ որ տեղեկատվություն գտնել և տարածել է ռոպեների հարցանույնը, եղավ են պարագայում, երբ ադրբեջանցիները հայ քաղաքագետի ֆեյք կեղծ Twitter-յան պրոֆիլ սարքեցին, փորձեցին ապատեղեկացնել հանրությանը, ռոպեներ անց, օրինակ Armen Press-ը հերքումը գտավ, ռոպեներ անց անգամ իրենց փորձված Twitter-ի օգտատերերը գտան այդտեղ կեղծիքը, և այդ տեղեկությունը տարածող լրատվամիջոցների համար դա հեղինակության հաստատված է։ Բայց որոշակի քայլեր անում էին, այդ օրինակ ասենք կեղծ հայալեզու, բայց ադրբեջանական կայքեր հայտնվեցին, չէ՞, այդ կարգի բաները։ Դրա հակազդեցությունն էլ կա, այսինքն այդ բոլոր կայքերը նախապես արդեն տեղանշված են, եթե այդպիսի տերմին օգտագործեմ, և մեծ դժվարություն չի այդ կայքերի ազդեցությունը չեզոքացնել, և այստեղ նաև պիտի արժանին մատուցենք թե մեր լրատվամիջոցներին, թե մեր բանակի զինված ուժերի լրատվության հետ աշխատող կառույցներին, որոնք երբեք չխափեցին, ոչինչ չթաքցրեցին և աշխատեցին շատ օպերատիվ, շատ զուսպ, շատ զգոն, և այդ իր արդյունքը տվեց, այսինքն այստեղ ոչ միայն մեր զինվորն էր ավելի պատրաստված, այլ թերևս նաև մեր լրատվամիջոցներն էլ էին շատ ավելի պատրաստված, քան նախկինում։ Իհարկե, անելիք շատ կա, իհարկե պրոֆեսիոնալիզմի խնդիրներ կան, օրինակ անգամ տերմինաբանության հիմա կանդրադառնանք մեր լրատվամիջոցների աշխատանքին, տեսնում եմ այսպես գնահատականը բավական բարձր է, բայց ասում եք անելիքներ էլ կան, այդ անելիքների մի փոքր հետո կանդրադառնանք, մինչ այս նորից վերադառնանք սահման։ Հասկանալի է, այն ժամանակ Արցախյան ազատամարտի ժամանակ տեղեկատվական այս հոսքերը չկային, կային, բայց այսքան չէին, հետո տեղեկատվական տեխնոլոգիաները այսքան չէին, եւ այլ, այդուամենայնիվ դրանք ինչ ազդեցություն էին ունենում ազատամարտի, ազատամարտիկների գիտակցության, հոգեբանության վրա։
Այն ժամանակ։ Դա իհարկե դա շատ կարևոր է, բայց այս ժամանակ ազատ ամարտիկներին առանձնապես դա չէր հետանում, իհարկե նույնիսկ տեղյակել չեն, թե ինչ լրատվություն է գնում, դա այն ժամանակ լրիվ ուրիշ պայմաններ էին, դա ավելի այստեղ հանրությանն էր հետաքրքիր, թե ինչ է տիրում այնտեղ, որտեղ աղբյուրները քիչ էին, այս սոցիալական ցանցեր գոյություն չունեն, ընդհանրապես ինտերնետ նույնիսկ հասկացությունը դեռ չկար, նորեր մուտ գործում, եւ հիմնական թերթերի միջոցով էին կարողանում, եւ դա շատ կարևոր գործում է, որտեղ ինչքան կարևոր է ռազմադաշտը, այնքան էլ կարևոր է թիկունքի տրամադրվածությունը։ Եվ ես այսօր անգամ չեմ տարանջատի, այսպես ազդեցությունը, ինչքան պետք ռազմաճակատում, ինչքան է պետք տեղեկատվական, որտեղ սրանք պատերազմի տարեր են։ Հիմա արդեն ավելի մեծ ազդեցություն ունի։ Այո, շատ մեծ ազդեցությունը, եւ այս քանի օրվա իրադարձություններն էլ դա ցույց տվեցին։ Եվ անկեղծ ես ուրախացա, որտեղ այս անգամ բավականին հավասարակ շարված էր մեր դաշտը։ Իհարկե կան դեպքեր մասնավոր բան, բայց ընդհանուր առմամբ ողջամտությունը շատ ավելի բարձր էր, եւ ի պատիվ մեզ հայ ընթերցողը, հայ օգտատերերը շատ ավելի գիտակից մոտեցան այս խնդիրին։ Հիմա դառնանք էլի մեր լրատվամիջոցների աշխատանքին այս փուլում։ Բարձր գնահատականով հանդերձ տեսնենք, թե ինչ հարցերում թերացումներ կային, թերություններ կային, ինչ է պետք անել եւ հատկապես ինչ չպետք է անել։ Ըստ ես նման իրավիճակներում ինչքան էլ մենք ժուրնալիստները սա կողմ ենք տեղեկատվական ազատ հոսքերին, կարծում եք այսպիսի սահմանային իրավիճակներում անհրաժեշտություն կա կառավարել այդ տեղեկատվական հոսքերը, ինչ որ մեխանիզմներ ստեղծել, չգիտեմ, նյութերի, բովանդակային շեշտադրումների, ուղերձների ավելի ճշգրիտ լինելու համար? Դժվարանում այդ հարցին միանշանակ պատասխան տամ, որտեղ միանշանակ բանաձև այստեղ չկա, մանավանդ մեր պարագայում, երբ որ ըստ էության մենք խաղ բանակցությունների փուլում ենք եւ հայտարարված է, որ շուտով լինելու է բարձր մակարդակի հանդիպում Հայաստանի եւ Ադրբեջանի նախագահների, եւ սպասելիքները մեծ են այս առումով։ Մենք այս պահին այդ կարծես այդ անհրաժեշտությունը դեռ չի երևում, ուրիշ բանի անհրաժեշտություն կա։ Անհրաժեշտությունը նրա, որ մեր լրագրող գործընկերներից շատերը լրատվական էթիկայի, էթիկական լրատվության տարական կանոններ պահպանեն։ Այսինքն դա ոչ մենք ենք հնարել, ոչ էլ որևէ մեկը, համաշխարհային լրատվության սովորական աքսիոմներն են։ Երբ լրատվությունը, որը շատ զգայուն է եւ վերաբերում է մարդկանց կյանքին, մարդկանց սովորական կենսագործնեությանը, չի կարելի տարածել չստուգված, չի կարելի մի քանի անգամ այդ տեղեկատվությունը չկշռել եւ չկշռադատել, հրապարակել նոր, չի կարելի միանշանակ վստահել ադրբեջանական լրատվամիջոցներին այն պարագայում, որ բոլորիս համար պարզ են իրենց հետապնդած նպատակները, զգուշ պետք է լինել այդ տեղեկատվական խայծերի հետ, որովհետեւ այս վիճակում, երբ որ իրենք տվել են ծանր կորուստներ եւ այդ կորուստներից հետո անգամ չեն խորշում հոխորտալ, ցանկացած փրփուրից իրենք կախվելու են, ցանկացած շուխ, որը իրենց կթվա թե փրկության ճանապարհը, իրենք օգտագործելու են, ցանկացած առիթ օգտագործելու են շահարկման համար։ Այս առումով լրատվական պարզագույն կանոնների պահպանումը, որը ես համոզված եմ մեր գործընկերներից շատերը գիտեն, կարող է օգտակար լինի։ Ստեղ երևի ավելի խոր հենքային գործընթացի հետ մենք գործ ունենք, երբ պիտի ժուրնալիստական կրթության հենց ոլորտում այդ խնդիրներին անդրադառնանք, երբ հասկանանք, որ լրատվամիջոցը, որը իրազեկում է հանրությանը, նաև էթիկական պարտավորություններ ունի իր վրա, որովհետև հարյուրավոր, հազարավոր մարդիկ, մեր հայրենակիցներ, հայրենասեր մարդիկ, իմանալով իրավիճակը, սպասում են տեղեկատվություն զարգացումների վերաբերյալ, եւ խաղալ այդ մարդկանց զգացմունքների հետ, խաղալ այդ ամենի հետ, ինձ թվում է այդքան էլ ճիշտ չէ, եթե ավելի կոշտ գնահատականներ չօգտագործենք։ Կարծես թե այդ ընկալումը քիչ-քիչ արմատավորվում է, կարծես թե տեսնում ենք անցնող օրերի ընթացքում, որ թե դիմադրողականության առումով, թե նաև լրատվական դաշտի մի սեգմենտը եւ մյուսն էլ են, այդ հակազդեցությունը կա, չէ՞, որ էս ինչ է կարել, օրինակ թե երկիր մեդիայի եթերին հետեվելով զգում ես լրատվական
լուսաբանման, տեղի ունեցող իրադարձությունների լուսաբանման բարձր որակը, զգում ես, որ անկախ տարբեր խնդիրների նկատմամբ տարբեր հայացքներ ունենալուց, այդ պրոֆեսիոնալ ժուռնալիստները շատ լավ են հասկանում իրենց խոսքի ուժը եւ արժեքը, իրենց խոսքի ուժը եւ արժեքը թե Հայաստանում, թե Հայաստանի սահմաններից դուրս, որտեվ շարունակաբար ուշադրությունը խնդրի նկատմամբ մեծացավ նաեւ միջազգային լրատվամիջոցների կողմից, այսինքն նրանց մոտ դիլեման հավատալու թե չհավատալու նույնպես գալիս է ավելի ստուգված, ավելի ճշգրիտ տեղեկատվության։ Այս պարագայում հատկապես ընդհանրապես ժուրնալիստիկայում օպերատիվությունը եւ ճշգրտությունը շատ հաճախ այսպես հակասության մեջ են, չէ՞, եւ սովորական պայմաններում խմբագիրները, խմբագրությունները, ժուրնալիստները իրենք են ընտրությունը կատարում ավելի ճշգրիտ, թե ավելի օպերատիվ, հա՞։ Մի մասը գտնում են, որ ավելի օպերատիվ, հետո կճշգրտենք, եթե ինչ-որ ճշգրտության հետ կապված խնդիր կա, մյուս մասը գտնում են, որ ոչ, թող որ մի քիչ ուշ, բայց ավելի ճշգրիտ։ Այս պարագայում ինչ կասեք։ Երբ որ խոսքը վերաբերում է մարդու կյանքին, երբ որ խոսքը վերաբերում է պետության անվտանգության համար կարևորագույն խնդիրներին, օպերատիվությունը ողջ աշխարհում զոհ է գնում ճշգրտությանը, այսինքն ցանկացած իրեն հարգող լրատվամիջոց չի խաղում իր իսկանվան հետ, չի խաղում իր ընթերցողների հավատի հետ, չի խաղում իր հեղինակության հետ, որովհետև եթե այդքան խաղալու խնդիր էլ չկա, ես մի օրինակ հիշեմ, հա, այս ընթացքում, երբ որ առավոտ արդեն բոլոր լրատվամիջոցներին հայտնի էր, որ երկու զոհ կա, անուն ազգանուններ չկային, հաղորդել թե չհաղորդել, հա, սպասել, օրինակ, հա, չեմ ուզում ասենք ինքնագովությամբ զբաղվել, բայց մենք սպասեցինք մինչև երեկոյան, երբ որ անուններ էին հայտնի, որովհետև գիտես, որ ծնողները քանի հազար ընտանիք, հա, կարող է այսպես անհանգիստ իրավիճակում հայտնվել։ Մեկ կարևոր հանգանքը նաև որոշակի մասնագիտական պատրաստվածությունը, ոչ միայն որպես լրագրող, այլ նաև տվյալ ոլորտի իմացությունը, որտեղ շատ մեծ տարբերություն կա, երբ որ ասում են ռմբակոծվես, թե գնդակոծվես, նայած ինչ միջոց են, դրանով մարդիկ մոտ լրիվ կարող է պատկերացում լինի, թե ինչ է կատարվում իրականում, ընդհանրապես ուրեմն մասնագիտական տերմիններին չտիրապետելու խնդիր կարող է լինել։ Այսինքն Անանյանի չի կարելի, չի կարելիներին ավելացնենք նաև, որ չի կարելի այս կարգի իրադարձությունների լուսաբանումը վստահել համեմատաբար, ասենք, սկսնակներին կամ նորեկներին եւ այլն։ Շատ ավելի լավ կնա, որ ավելի փորձառում ասեմ։ Այս ընթացքում երկու կողմն էլ լուրջ ռեսուրսներ ներդրեցին, հա, նաև հակերային ինֆորմացիոն, այսպես ռեսուրսներ բավական ներդրեցին։ Այս առումով ինչ վիճակ է հակամարտությունը։ Այսօր առավոտյան շուտ Armenpress-ը դդոս հարցակման ենթարկվեց, եթե նա երբ որ հազարավոր, եթե ոչ միլիոնավոր համակարգիչներ հարցում են ուղարկում մեր սերվերին, որպիսի հասանելի չլինի տեղեկատվության աղբյուրը, հաշված ժամերի ընթացքում մենք խնդիրը լուծեցինք, այսպիսի բաներ լինելու են, մի քանի օր առաջ նույնը եղել էր ոսկանապատի կայքի հետ, որ Ադրբեջանում մեր ժողովրդականություն ունի, միշտ ներթափանցումներ իրանք փորձում են անել, նույնը փորձելու են դեռ, այդ փորձերը չեմ կարծում, որ շուտ կդադարեն, որտեղ երբ որ այս իրադարձությունները չկային, էլի այդ փորձերը շարունակական բնույթ էին կրում, ինչ որ նշանակալի, հա, իրենց համար օրեր կային, երբ որ այդ բացառիկ զգոնություն էինք մենք ցուցաբերում, որպիսի նման ներթափանցումներ չլինեն, դե դա ժանրի օրենքն է, այսինքն այս պահին, այս իրականության մեջ 21-րդ դարի առաջի տասնամյակը վերջացավ, երկրորդ տասնամյակի մեջ նաև հրետանու էֆեկտ ունի նաև տեղեկատվությունը եւ տեղեկատվության միջոցները, եթե չեն խորշում բացահայտ կեղծիքը, որը ռոպեները քաշելու ճշտել եւ այդ ճշտումը տալ տիրաժավորելուց, եթե չեն խորշում չեղած լուսանկարներ տարածելուց, եթե չեն խորշում անգամ իրանց երկրում, ու մենք գիտենք այդ իրանց սոցիալական ցանցերում էլ բացահայտ երևում այդ խուճապը իրանք իրանց մոտ տարածելուց, եթե այդ ամեն ինչից չեն խորշում, ինչի մասին ենք խոսում, այսինքն մենք գործ ունենք մի հարևանի հետ, որի ռազմաքաղաքական վերնախավը ոչինչի առաջ կանգ չի առնում եւ նույնը հանձնարարում է իր ռոպագանդիստերին։
Որովհետև հակերային հարցակում, դդոս հարցակում դա խնդիր չի լուծում։ Շատ այսօր տեղեկատվական տեխնոլոգիաները այնքան են զարգացած, որ մի քանի ժամում հնարավոր է այդ ամեն ինչը վերականգնել։ Այսինքն դե ժանրի կանոններից խոսեցինք, հիմա այս ժանրի կանոնները ենթադրում են նմանատիպ պատասխան, ինչպես որ սահմանին է, հա, հարձակում եւ համարժեք պատասխան։ Ունեք տեղեկություն, թե մեր պատասխանը մոտավորապես ինչպեսին է այդ հարձակումների փակելու? Պիտի նայենք, թե ինչպես համաշխարհային լրատվամիջոցները արձագանքեցին ու կարձագանքեն իրադարձություններին։ Այստեղ մեզնից պահանջվում է շատ ավելի բարձր պրոֆեսիոնալ մակարդակ, որովհետև էլի եմ ասում, որ 21-րդ դարի սկզբին կեղծիքը չի անցնելու։ Լավ, մի անգամ։ Ես նկատի ունեի կոնկրետ հարձակումները կայքերի վրա, ջարդելը։ Ես իդեմ ազնվորեն չունեմ իմ համար այն պատասխանը, թե ինչ է տալիս այս կամ այն կայքը ջարդելը, ուղղակի թերևս այդ դեպքում վտանգ կա, արդյոք չես բարձրացնում այդ կայքի կշիռը, որտեղ եթե արդեն ինքը պարզունակ կացնային քարոշության դաշտում իրան դրսևորելա, թե ինչքանով այդ կայքի նկատմամբ հանրության վստահությունը բարձր կլինի, մեծ հարց է։ Դրա համար նաև այս քննարկումներն են ողջունելի, որովհետև այսպես թե այնպես բազմապրոֆիլ տեղեկատվական բազմաթիվ կրիչներով մեր հանրությանը այս մեդիագրագիտության գործիքներ փոխանցելը այս առումով խիստ օգնում է, ու կարծում եմ, որ առաջիկա օրերին այդ զգոնությունը ավելի բարձր մակարդակի վրա է լինելու։ Մենք խոսեցինք հիմնականում այս տեղեկատվական հակամարտության մասին հայ-ադրբեջանական, բայց այստեղ կա նաև այսպես միջազգային մամուլը, այս առումով ով ինչպես աշխատեց։ Մենք այստեղ ինչ անելիքներ ունենք օտարալիզու լրատվամիջոցների հետ գործակցություն, հրապարակումներ, տեղեկատվության փոխանցում, տարածել եւ այլն։ Ասել, որ օրինակ մեր Հարևան Վրաստանն ենք մոնիտորինգ արել, մեր նյութերը տեղ էին գտնում, Armenpress-ի համար կարող եմ ասել այնտեղ, ուղղակի օրեն տեղ գտան։ Միջազգային լրատվամիջոցների հետ երևի մեր աշխատանքը ես փոլում նոր է սկսվում, որովհետեւ իրանց համար էլ փորձում են շարունակությունը կանխատեսեն իրադարձությունների զարգացման եւ այստեղ ավելի արագ օտար լեզվով բովանդակությունը մատուցելը կարող առանցքային դեր խաղալ։ Մենք երևի մեր Հայաստանում գործող օտարերկրյա թղթակիցներին այդ տեղեկատվությունը արագ հասցնելը կարող է այդ հոսքերում խնդիրներ լուծել, որովհետև ինչքան շուտ իրանք այդ տեղեկությունն ունենան, կարողանան փոխանցեն, այդտեղ եթե ավելի օպերատիվ մենք մեր խնդիրները լուծենք, շատ ավելի լավ արդյունք պիտի ունենանք, որովհետև ես հակված չեմ ամեն ինչ նայելու այն տեսանկյունից, թե ինչ կարող էր արվել ու չարվեց, այլ այն տեսանկյունից, թե ինչ պիտի արվի ու անենք, որովհետև առաջիկայի համար եթե խնդիրը չի, որտեղ մենք դե չնայենք դեպի ապագան, որովհետև բոլորս էլ կարող ենք կանխատեսել, որ քանի Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը լուծված չէ, նման օրինակ թե տեղեկատվական գրոհեր, թե միջադեպեր բացառված չեն։ Հիմա շարունակություն եք ասում եք, կանխատեսելով այդ բաները բացառված չեն, ինչ շարունակություն կարելի է կանխատեսել այս լարվածությանը, եւ նաեւ ուզում եմ երկու նախադասությունով անդրադառնալ նաեւ այս 5 վարձյայի նախաձեռնություններին, դուք էլ ցանցում պատտվում եք տեղեկություն այն մասին, որ փաստնամակով եք հանդես եկել։ Հա, դա վերաարտնացվեց այդ բացնամակը, դա 2 տարի առաջ էր գրվել, էլի Տաուշի մարզում կապված իրադարձություններ, այստեղ մտածումը հիմնականը բաներ, այսինքն սա այսպես էմոցիոնալ գործողություններ չէին, սա ավելի սառը հավասարակ շրված, եւ այս ամենը ազգ բանակ կոնցեպցիայի շրջանակում է, այսինքն մենք այսօր չենք թերագնահատում մեր բանակին, հակառակը հպարտանում ենք բանակի պատրաստվածությամբ, բայց միևնույն ժամանակ այդ պատրաստականությունն ենք հայտնում լինել բանակի կողքին, բանակի շարքերում։ Տեսեք, օրեր առաջ Հանրապետության նախագահը ասաց, որ ովքեր ցանկանում են կարող են գալ մտնել բանակ, այդինքն այդ մարդը պետք է դառնա զինվորական, բայց շատ մեծ հանրության մեջ կան, հասարակության մեջ կան մարդիկ, որոնք չեն ուզում զինվորական որպես մասնագիտություն, բայց երբ որ երկրի առաջ կա վտանգներ, պատրաստ են ցանկացած իրենց աշխատանք թողել եւ այդ ժամանակ լինել բանակի շարքերում։ Տեսեք, այս նույն շրջանակում հիմա անթադ հնչում են խոսակցություններ
այդ վտանգավոր գոտիներում, սահմանամերձ հատվածներում բնակչությանը զենք տալ, սա էլ սխալ մոտեցում է իմ տեսակետով, որովհետև կարծում եմ դրա հետևանքը ներքին խնդիրներում շատ ավելի վատ կլինի, քան արդյունավետ, բայց սա նաև գաղափար է, որ կարելի է ցանկացած համայնքում սահմանամերձ ստեղծել, տվյալ համայնքի մարտունակ տարիքի տղամարդկանցից պահեստային կազմ պատրաստ, որ անհրաժեշտության դեպքում տվյալ ռեգիոնում գործող ստորաբաժանմանը աջակցի բնակչության պաշտպանության եւ այլն։ Այսինքն, եթե կա նման ցանկություն նախաճյուն, կարելի է ուղղակի մտածել այս ուղղությամբ։ Եվ սա ամենակարևորը հոգեբանական եւ բարոյական հարթության մեջ է, ցանով նաեւ երեք նայում եմ արդեն Արցախում մի քանի շրջաններից ազատամարտի կամավորականներ մեկնում էին դիրքեր, փարկաստո բանակը կարողանում է իր խնդիրները լուծել, բայց սա նաև Ադրբեջանն էլ ցույց տվեց, որ հայ հանրությանը կանգնած է իր բանակում, եւ եթե ավելի մեծանա հանկարծ ճնշումները, մարտական այսպես գործողությունները, ապա մենք ազգովի կարող ենք զինվորագրվել եւ վերածվել ազգ բանակի։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Այսքանը սա երկրի հարցը ծրագիրներ, ես այսօր զրուցում եի Առումի պրես լրատվական գործակալության տնօրեն Արամ Անանյանի եւ հայոց բանակի պահեստազորի սպա կապիտան Արթուր Եղազարյանի հետ։ Ամենացեք։